Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, այսօր տոն է Հայոց մայրաքաղաքում, աշխարհի տարբեր երկրներից եկել հավաքվել են մեր հայրենակիցները, մեր սփյուռքահայ բարեկամները, եկել ենք, որպեսզի տոնախմբությունը դառնա ամենամեծ հրավառություն, և այսօր սկիզբն է կատարողական արվեստի մեկ ազգ, մեկ մշակույթ համահայկական 4-րդ փառատոնի։ Ես նախարարության անունից սիրով, ջերմությամբ և հպարտությամբ եմ ողջունում այս գեղեցիկ փառատոնը։ Վստահ եմ, որ այն պետք է դառնա բոլորիս համար սիրելի մի գեղեցիկ փառատոն։ Հավատում եմ, որ դուք ձեր բոլոր ուժը, երանդը կարող եք դնել, որպեսզի փառատոնը դառնա անմոռաց։ Հավատում եմ, որ մեր մարզերում, Լեռնային Ղարաբաղում, մայրաքաղաքում այս օրերին պետք է թևածի երգը, պարը, հանդիպումները, ուսումնասիրությունները, քննարկումները, ինչպես նաև ուսուցողական դասախոսություններն ու հանդիպումները։ Այսօր մենք ուզում ենք աշխարհին ապացուցել, որ հայ ժողովուրդը միասնական է, միասնական է իր ոգով, իր գործունեությամբ, իր մշակույթով։ Այսօր մենք հայտարարում ենք համայն հայությանը, որ սփյուռքյան համայնքները առավել կազմակերպվում են, առավել համախմբվում են հայրենիքի, համայն հայության մայրաքաղաքի շուրջ։ Այսօր մենք ուզում ենք ասել, որ հայապահպանությունը մեր սփյուռքի համայնքների թիվ մեկ խնդիրն է, հայապահպանություն երկի միջոցով, հայապահպանություն բարի միջոցով, հայապահպանություն նկարչության միջոցով։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի ամբողջ տարի դառնա փառատոնային։ Այդ են վկայում մեր կողմից կազմակերպված հայ գրողների համաժողովները, արևմտահայերենի ուսուցման վիճակը սփյուռքում կարևորագույն համաժողովը։ Մենք հպարտությամբ ենք խոսում մեր հայ շախմատիստների մասին, որոնք դաս և օրինակ են երիտասարդության համար, և օգոստոսին տեղի ունենալու համահայկական շախմատի փառատոն։ Մենք մեր լրագրողներին ենք տուն կանչում, որպեսզի իրենց գրչով, իրենց գործունեությամբ կարողանան Հայաստանը, հայությունը և հայ ժողովուրդը ներկայացնել միջազգային հանրությանը, ներկայացնել աշխարհին։ Աշխարհի տարբեր ծագերում մեր ժողովուրդը ստեղծում է, արարում, զարգանում, ունի իր դպրոցը, իր մշակութային կենտրոնը, իր եկեղեցին և ստեղծում է մշակույթ։ Մշակույթ ստեղծելը մեծագույն սխրանք է, իսկ մշակույթը պահպանելը, տարածելը, սերումներին փոխանցելը, դա մեծագործություն է։ Բարի երդ ձեզ, սիրելի մարդիկ, սիրելի հայեր, կատարողական արվեստի սիրելի ներկայացուցիչներ։